Երբ սերն էի հաշխարս եկավ, իմ սիրտս բնակեցավ։ Հապա իմ սրտեսի դուրս հերկրահերկիր թափեցավ։ Եկավի գլուխս ելավ, իեղեղս ելավ թարեցավ։ Աչիցս արտասուք ուզեց, նայ արյունի վար վատեցավ։ Ուրը իր, ուսկից եկ իր, անձանոտ, զի սիրեցիր։ Գրակնի թեզնիկ տունիր, ի ծոցիկ սիվար թապեցիր։ Քուսեր տալ ոսկի արիր, իմ սրտիս քուրան հալեցիր։ Դարձար զան հալխա արիր, իմ սրտիս ականջն անցուցիր։ Ուր իր, ուսկից եկ իր, կանզ ամեն ծաղիկ դու պայծար։ Եկիր վի հոգիս մտար, չես իտար պահիկ մի դաթար։ Սրտիս մեջնի ժուր եկար, վելելու ճարակ չի գտար։ Զարկիրի գլխուս վերա, վաչերուսի վար վաթեցար։ Իմ յար, դու երթիկնիքուն, ծոցդ լույս տարաս տղներուն, կամ արզիս ծոց տիքուն, կամ տեստուր տուր երթամիտուն։ Ոչ կարնում իմ ծոց սիքուն, ոչ տեստուր տամ երթասիտուն, հանցեղ երերուն պահեմ, մինչ որ գա լույս նարավոտուն։ Իմ սիրտ սիքովար սիրուտ, զետաշնան ղազել կուդողա, արձունք սի երես սիվեր, զետ գարնան անձրև կուցողա։ Հոգիսի իսնե ելավ, մեկ մի քո ծոցույթ ճար արա, ծոցիք սե ծոցից սովոր, այլ ընդվոր երթա, մեկ ասա։ Կասեմ, թե աղկեք ես դուն, նա կասե, թե տերն է տվեր։ Աստի, թե պակիկ մտուր, ինքն ասաց պակս գին ունի։ Աստի, թե պակին գին ինչ, նա ասաց պակիս գին հոգիիտ։ Հոգեք սալ հոգիտ ուզե, չէ չասեմ, հանեմ տամիք ես։ Վախեմ, թե աչերս ուզես, հապա ինչով հայի միք ես։ Աչերն յոտն ու վեց պիտեր, յոտն ու վեց կամ քարսուն ու վեց, մեկով նալ աշխար հային, այլ ամենն այլ, ի դեպիք ես։ Ես աչք, ու դու լուս հոգի, առանց լուս, աչքն խավարի։ Ես ձուկ, ու դու ջուր հոգի, առանց ջուր, ձուկն մեռանի։ Երբ ձուկնի ջրեն հանեն, վիալ ջուր ծկեն, նա ապրի, երբ զիսի կեն ազատեն, կան զմեռնիլն այլ ճար չի լինի։ Ես աչք, ու դու լուս հոգի է։